Ողջույն բոլորին, այսօր խոսելու ենք լեզվի և մշակույթի առնչությունների մասին։ Ընկեր Մարտիրոսյան, շատ ենք ասում, որ լեզուն ու մշակույթը սերտ առնչություն ունեն իրար հետ ու մեկ միասնություն են կազմում։ Արդյոք սա այսպես է և ինչով է լեզուն նպաստում մշակույթի պատմության ուսումնասիրությանը։ Բնականաբար այդպես է, որովհետև եթե կա լեզու, կա նույնպես նրա լեզվակիրների հանրություն, որը ապրել է իր սորական կենցաղով, կյանքով, իր մշակույթով, տուն է սարքել, ծեսեր է արել, արհեստավորական գործունեություն է ծավալել, գյուղատնտեսությամբ է զբաղվել, անասուններ է բուծել և այլն և այլն։ Այս ամբողջությունը նրա կենցաղի ու մշակույթի աշխարհն է, որը բնականաբար ուսումնասիրվում է հենց լեզվաբանության մեթոդով, պատմամատական լեզվաբանության մեթոդով, որովհետև եթե կա հասկացություն, ապա կա նաև դրա անվանումը։ Հիշենք, որ հայերենը 5,500 տարվա պատմություն ունի, նրա ինքնուրույն գոյությունը սկսում է հնդ եվրոպական մայր լեզվից տրովելու փուլից, չէ, ու հետևաբար 5,500 տարեկան է։ Այդ ամբողջ ընթացքում վաղնջա հայերենի կրողները ապրել են իրենց կյանքով, կենցաղով, մշակույթով։ Բնականաբար մշակութային իրողությունները նյութական մնացորդներ շատ քիչ են ներկայացնում, նյութական վկայություններ։ Մենք համեմատաբար նոր փուլերից ունենք հնագիտական, ազգագրական որոշակի արտեֆակտներ, նյութեր, բայց ինչպես ասում են, հնագիտական գտածոն չի խոսում, մենք պիտի խոսեցնենք այդ նյութին, եթե ունենք համապատասխան տվյալներ, որտեղ չգիտենք, թե տվյալ հնագիտական մշակույթի կրողները ուղագծորեն փաստագրված չի, թե այդ մշակույթի ստեղծողները ովքեր են կամ ասենք ով է թաղված այնտեղ, իհարկե գենետիկական ուսումնասիրություններ կարող են կանել և այլն, բայց ուղագծորեն լեզվայդիկական տեղեկություններ չունենք հնագիտական մշակույթի համատեքստում, կարող են գտնել ասենք աշխատանքի գործիքներ, համեմատաբար երիտասարդ փուլերում ասենք շորի մնացորդ, չէ, կամ փայտի առարկայի մնացորդ, փայտը իհարկե լավ չի պահպանվում, ավելի շատ քարի ու մետաղի գործիքները կարող են պահպանվել իհարկե, բայց սրանք, էլի եմ ասում, ընդհանուր ամբողջ մշակութային գույքի տեսանկյունից շատ փոքր մաս են կազմում, այս գտածոները շատ քիչ են ու համեմատաբար ներկայացնում են ավելի երիտասարդ փուլեր։ Իսկ լեզուն ապրել զարգացել է 5,000-6,000 տարվա ընթացքում։ Եթե կա իրողություն, ապա կա նաև դրա անվանումը։ Հետևաբար այն մութ ժամանակաշրջանի համար, մանավանդ եթե մտածենք լավ, ենթադրենք երկաթի շրջանում ունենք որոշ առարկայական նյութ, բրոնզի դարում շատ ավելի քիչ, բայց նորից ընդգծեմ, որ նախ դրանք հատվածական են, և երկրորդը դրանից ենքոմ արդեն ունենք սև խորոչի շրջանը, այսինքն փաստագրական նյութերի բացակայության շրջան։ Մի քանի հազար տարվա ընթացք, որի վերաբերյալ մենք չունենք ֆիզիկական որևէ իրողություն տվյալ մշակութային թեման ուսումնասիրելու համար։ Բնականաբար խոսքը միայն հայերենի մասին չէ, չէ՞։ Իհարկե, ցանկացած լեզվամշակութային դաշտ ունի այդ նույն տրամաբանությունը, ինչքան գնում ենք դեպի ժամանակի խորքը, այնքան նյութական փաստագրումները ավելի քիչ են, իսկ լեզվական տվյալները ամենուրեք կան։ Եթե կա իրողությունը, ուրեմն կա նաև դրա անվանումը, շատ հաճախ նույն լեզվական ավանդույթը կարող է ունենալ տվյալ առարկայի կամ ոչ նյութական հասկացության անվանումների մի ամբողջ խումբ, տարբեր մատենագրական աղբյուրներում, հոմանիշ, տարբեր հոմանիշներով կարող է այն ներկայացված լինել, բարբառներում երբեմն գտնում ենք այդ նույն իրողության անվանումներ, որոնք ներկայացված չեն մատենագրության մեջ, այսինքն նյութը իրոք շատ առաջ և շատ հարուստ է, որպես օրինակ դիտարկենք տան մի հատվածը, առաստաղը, տեսնենք, թե ինչ հոմանիշներ և ինչ տրամաբանություն կա այդ անվանումների մեջ։ Գլխավոր բառը առաստաղն է, ունենք հունարեն ստելա, ստելե կամ հնագույն որոշ բարբառներով, դորիական, նեոլյան և այլն, ստալա, ստալլա, որ նշանակում է սյուն, հուշակար և սամանակար։ Առաստաղ բառի հիմքում անկասկած ընկած է նույն հնդեվրոպական արմատը, ստաղ, և պիտի հիշենք իհարկե, որ ստաղը ստուգաբանորեն ստալլե, լ, որովհետև լն, խոսել ենք դրանից, բնականաբար, ղն
5-րդ դարում ունեցել է Լ հնչումը եւ այսօրվա մեր Լ-ն մի փոքր այլ հնչում է ունեցել, 5-րդ դարում ունեցել ենք Լ եւ Լ, ճշգրիտ չեն կարող ասել դրանց տարբերակումը, բայց դրանք տարբեր դրսևորումներ են եղել մեր այս Լ հնչույթի։ Մեր այբուբենում հունական լամդայի դիմաց մենք ունենք Ղ տառը, բայց այդ հնչույթը եղել է Լ։ Հիմա առաստաղի մեջ մենք ունենք Ար կամ Արա նախածանցը եւ արմատն է Ստաղ, որը գալիս է հին Ստալ ձևից, ընդ որում նա ածանցով է կազմված, այդ պատճառով Լ-ն կրկնապատկվում է եւ դա երևում է նաեւ հունական եւ գերմանական զուգահեռներում։ Ուրեմն Ստալնա ձևը, որ նշանակում է հենասյուն, ցագումով նույնն է հունական Ստալլա եւ հին վերին գերմանական Ստոլլո բառերի հետ։ Սրանք բոլորը նշանակում են հենասյուն կամ ուղղահայաց սյուն, կոթողակար, սամանակար եւ այլն։ Ակնհայտ է ձևով եւ իմաստով ամուր ստուգաբանությունը, ակնհայտ է։ Հիմա առաստաղ բառը ունի Ա հոլովում, դե առաստաղք հոգնակիում եւ առաստաղած Ա հոլովում, այսինքն Ա հոլովի ձայնավորն է այստեղ հանդես գալիս, որը նույնպես հաստատում է այս ստուգաբանությունը, որովհետեւ հունարենի դասական հունարենի այդ Ե-տան, երկար Ն, հստակորեն ցույց է տալիս հնդեվրոպական Ա-ն, իհարկե կարող է երկար Ե-ից էլ լինել, բայց դորիական եւ մյուս բարբարներում, որ ունենք վերջում Ա, հենց հստակորեն տեսնում ենք, որ սա իգական երկար Ա ձայնավորն է, հետեւաբար առաստաղա այդ Ա հիմքի ձայնավորը նույնպես հաստատում է այս ստուգաբանությունը, որովհետեւ ներդաշնակում է հունարեն Ստալլայի Ա-ին։ Գերմաներենում էլ, ինչպես ասացին, ունենք այդ նույն բառը, էլի հենասյուն իմաստով։ Այսինքն, այս ստուգաբանությունը մեզ թույլ է տալիս որոշակի մշակութային եզրահանգման գալ։ Ուրեմն առաստաղը եղել է մի հյուսվածք, կազմվածք ամենահավանականությամբ գերաններից, որ հենվում է մի սյան վրա, մի կամ երկու, եւ շատ հետաքրքիր է, որ շնագետները մեր զրույցներում հաճախ այս մասին, որ միջգիտաճյուղային թեմաները, որ խոսում ենք, էստեվյալը դիտարկելու ժամանակ հարցնում եմ, թե կարող ենք սա հնագիտական հենքով հիմնավորել եւ պատասխանը դրական է լինում, որովհետեւ շատ հեռու գնացող դիտարկումներ կարող ենք էստեղ անել։ Սա իհարկե այլ թեմա է, բայց հիմա գլխավորը էստեղ այն է, որ այս ստուգաբանությունից մենք քաղում ենք մշակութային տեղեկություն։ Ուրեմն վաղնջահայերը տունը սարքում էին այս տրամաբանությամբ. Սյուների վրա կար առաստաղի կառույցը։ Այս կազմությունը Ստլնա, այս Ե եւ երկրորդ կոկորդային, հիմնականում խուսափ ենք շատ նեղ մասնագիտական, հնչյունական կամ քերականական տերմիններից կամ իրողություններից, բայց համենայն դեպս պարզ բաները կարծում եմ հասանելի կլինեն, հատկապես որ նախորդ հանդիպումների ժամանակ։ Իհարկե, եթե ցանկություն կա, բնականաբար, եթե ցանկություն կա ավելի առարկայական ձևով հետևելու այս դասընթաց կամ զրույց ընթացին, այսպես ասենք, ապա հետևականորեն կարելի է այդ մեթոդը կիրառել եւ պարբերաբար կրկնվող տարբեր զրույցներում պարբերաբար կրկնվող հնչյունական օրենքների մասին տեղեկությունները կարելի է շահկապել իրար եւ տեսնել, որ ամեն քայլափոխին դրանք հաստատում են միմյանց։ Հիմա այս Ստլնա կազմությունը սերում է հնդեվրոպական Ստել բայարմատից, որը նշանակում է հիմնել, պատրաստել, հենել, փռել, կարգի բերել, ու տեսնում ենք հնդեվրոպական զուգահեռներ, հունարեն Ստելլո, հին վերին գերմանեն Ստելլեն, սլավոնական, հին եկեղեցական սլավոնական Ստելլատի փռել, Պասել, Ստելից եւ այլն ռուսերեն էս նույն բանը հենց արտացոլված է այդ բառերում։ Հիմնական իմաստը կարգավորել, փռել, բացել, սարքել, դզել, հարդարել, չէ՞, էս բնիմաստում է էս արմատը, լայնորեն ներկայացված է հնդեվրոպական լեզվի շրջանում եւ ամուր ստուգաբանություն ունի։ Շատ հետաքրքիր է, որ ունենք Սյուն իմաստով մի այլ բառ, հենց Սյուն բառը, որը հստակ համապատասխանություններ ունի Էլի նույն երկու լեզուներում՝ հունարենում եւ գերմանական ճյուղում։ Հունարեն Կիոն, մասնավորապես այն զրույցում, որ խոսում էինք վիշապակոթողների
ու նախայինիկի մասին, այնտեղ կարծեմ Սիսերը քննարկեցինք Գիգեր կմնացած ու նաև ուրիշ օրինակներ ունեցանք մեր զրույցներում, դրանց շնորհիվ մենք իմացել ենք, որ ընդերոպական սորական ՊՏԿ-ի կողքին եղել է նաև ԿԻ կմնացած տեսակը։ Կը մոտավորապես էսպես ինքս տակ չգիտենք ոնց պետք է արտասանված լինի, եթե ինչու՞ թե իհարկե, բայց որ սորական ԿԻ կողքին եղել է նաև կմնացած ԿԸ, որի նկատմամբ այսպես կոչված կենտում լեզուները անտարբեր են, նրանց մոտ այդ կմայնացումը հնչույթային արժեք չի ունեցել, հետևաբար այդ կիուն արմատը հունարենում հենց դարձել է տենց կիոն, այսինքն կն կել մնացել է, բայց հայերենը, բալթյան սլավոնական լեզուները, հնդիրանական լեզուները, սատեմային լեզուներ են, դրանք կմայնացած այդ կ-ի կմայնացումը իրացնում են սեի կամ շեի տեսքով, սլավոնականը Ս, հայկականը Ս, իրանականը Ս, բայց հնդկական եւ բալթյան ճյուղերը Շ։ Այդ պատճառով է, որ մենք ունենք սիրտ, բայց հունարեն կերդ, լատիներեն նույնպես կոր, կորդիալ, կարդիոգրամա եւ այլն, եւ այլ այդ միջազգային տերմիներ արտացոլում են այդ լատինական այդ արմատները, գերմանական հարթ եւ այլն, այդ բոլորը գալիս են հնդեվրոպական կերդ, սիրտ արմատից, նորից կմնացած կ-ով։ Ռուսերեն ունի սերցե, լիտվերենում ունի շիրդիս, այսինքն լրիվ հետևողական է ամեն ինչ ռուսերենում Ս, լիտվերենում Շ։ Հիմա այստեղ գործունենք նույնա հնչույթի հետ, կիուն, դե հին կտրվածքով կիոն երկար օ, մեզ մոտ, քանի որ կն նորից կմայնանում է եւ դառնում է Ս, ինչպես սիրտ ու սիսեր ու մնացած բոլոր այլ բառերում, այստեղ նույնպես ունենք սյուն, Ս, սյուն։ Իմաստը լրիվ նույնն է։ Նաև հին վերին գերմաներենում ունենք սկեինա ձևը։ Նորից ընդգծեմ շատ էական մի հանգամանք։ Գործ ունենք մշակութային իրողության հետ, սյուն գաղափարի, սյուն առարկայի հետ, եւ երկուսի դեպքում էլ ունենք կրկնվող զուգաբանություն՝ հայ, հունա, գերմանական։ Բնականաբար այստեղ էս ստալնայի հնասյունը ածանցվել է ստել բայարմատից ու դա ուրիշ ճյուղերում նույնպես ներկայացված է, չէ՞, սլավոնականում, գերմանական, հունական եւ այլն, բայց տվյալ դեպքում մենք խոսում ենք այդ բայարմատից կերտված նորաբանության, այսինքն մի հետաքրքիր լեզվամշակութային զուգաբանության մասին։ Այդ ստել արմատից զրո ձայն դարձով ստլ եւ նա դեղուն ածանցով կազմվել է այս հենասյուն նշանակող բառը՝ ստալ։ Ու այս լեզվամշակութային իրողությունը լրիվ ներդաշնակ է իր բարբարային տարածմամբ եւ իմաստաբանությամբ այս մյուս բառին՝ սյունին, որովհետեւ երկու դեպքում էլ ունենք նույն հասկացությունը լեզվամշակութային սյուն գաղափարը իրան անվանումներով, եւ երկու դեպքում էլ տարածումը նույնն է՝ հայկական, հունական եւ գերմանական ճյուղեր։ Դուք որպես լեզվաբան սա ներկայացրիք, արդյոք մշակութաբանները նույն ճանապարհով են գնում ու վերցնում են ձեր ուսումնասիրությունները եւ տեղայնացնում են մշակութային ոլորտներում։ Դե դա կախված է իհարկե տվյալ ուսումնասիրությունից։ Եթե մարդը անում է ազգագրական ուսումնասիրություն, ապա նա գործ չունես տվյալների հետ, դա կարելի է թողնել լեզվաբաններին։ Ուրիշ բան, եթե մշակութաբանը մի որոշակի փուլում փորձի, ասենք, ավելի լայն կտրվածքի, ավելի լայն կտավի ուսումնասիրություն անել իր մշակութային ոլորտի տեսանկյունից եւ գործածել, եթե նրա մասնագիտական կարողությունները եւ պատմաբանասիրական էրուդիցիան թույլ են տալիս, ապա կարելի իհարկե մասնագետների խորհրդատվությամբ կամ որոշ համահեղինակների հետ իհարկե կարելի անել նաև այդպիսի միջգիտաճյուղային ուսումնասիրություններ, որովհետև մենք մի կողմից ունենք համաժամանակյա ուսումնասիրություններ, չէ՞, ընդհանրենք ազգագրագետը կամ հնագետը իր նեղ ոլորտի մեջ ուսումնասիրություն է կատարում, ասենք, դարբնության արվեստի վերաբերյալ, արհեստի վերաբերյալ, կամ բնակարանային շինարարության կամ ճարտարապետության կամ ցանկացած այլ ոլորտ, փայտամշակություն, գորգագործություն եւ այլն, եւ այլն, նրա գործը համաժամանակյա է, այսինքն նա որոշակի փուլի համար հավաքում է բոլոր տվյալները ու ներկայացնում է իր հնագիտական կամ ազգագրական կամ մարդաբանական նյութը, չէ՞։ Իսկ եթե ուզում ենք ավելի ընդլայնել դրա տեսադաշտը ու հատկապես ժամանակագրական տեսանկյունից, ապա այդ դեպքում արդեն պետք է ավելի
լայնացնել միջգիտաճյուղայնությունը, չէ՞, եւ այդ դեպքում իհարկե լեզաբանությունը տալիս է տվյալներ, այսինքն տվյալ աշխատանքի տրամաբանությունից է կախված, թե կարիք կա հենց այդ աշխատանքում ընդգրկել լեզվաբանական տվյալները, ու կարևոր է շատ, որ այդ տվյալները գործածվեն խնամքով եւ մասնագիտական բարեխիղճությամբ, որի պակասը ցավոք սրտի մեզանում շատ-շատ կա, որտեղ մարդիկ, ասենք, լինելով այլ ոլորտի ներկայացուցիչներ, հաճախ իրենց թեմաների քննարկման համատեքստում հաճախ վերցնում են այս կամ այն բառը ու կամայական վիրահատություններով աբերում են լեզվաբանության դաշտը։ Այդ դեպքում եւ լեզվաբանությունն է վնասվում, եւ նրանց սեփական աշխատանքը, որովհետեւ այս խախուտ համադրությունից ոչ մի գիտական եզրահանգում պատշաճ աշխատանք ոչ մի կերպ չի կարող կատարվել։ Առաստաղ բառի ստուգաբանությունը հենց ինքը բերեց կարևոր մշակութային եզրահանգումների, բայց դա դեռ ամբողջը չի, որովհետև նույն կազմությունը, նույն կաղապարը ներկայացված է նաև այլ բառերի տեսքով, որոնք էլի նշանակում են կամ առաստաղ, կամ վերնատուն, վերնահար, կամ տանը, կամ բնակարանի կառույցին սյուների վրա կամ տախտակամածի տեսքով կցվող մի կառույց, բալկոնի նման, չէ՞, պատշգամբի նման եւ այլն, ու շատ հետաքրքիր է ուսումնասիրել այդ բոլոր հոմանիշները եւ տեսնել ընդհանրական կաղապարներ, կան արդյոք կաղապարներ, որոնք ընդհանուր են տարբեր հոմանիշների համար, հոմանիշներ կամ մերձանիշներ, եթե մի քիչ իմաստ ավելի հեռու է պայմանականորեն, այսպես ասենք։ Հիմա դիտարկում ենք պատշգամբ բառը, որ նշանակում է վերնատուն կամ վերնահարկի դուրս ձգվող վանդակապատ հարթակ կամ պատշգամբ։ Վանդակապատ, որովհետև մանավանդ հին ժամանակներում, երբ շինարարական կամ կառուցման տեխնիկան շատ զարգացած չէր, մարդիկ այդպիսի հարթակներ սարքում էին պարզ ձևով, խաչաձև մետաղյա ձողեր կամ փայտե գերաններ խաչաձև հյուսելով ու կազմվածք ստանալով։ Դրանք կարող են լինել, ասենք, դրանց արդյունք կարող են լինել, ասենք, վանդակ, զամբյուղ կամ պատշգամբի մասեր եւ այլն, եւ այլն։ Հիմա այդպիսի արմատները, այդպիսի կառույցները շատ հաճախ անվանվում էին, օրինակ, իրանական բանդ կամ վանդ արմատի տեսքով, որից մենք ունենք վանդակ փոխառությունը, դրան ավելի ուշ կանդրադառնանք, բայց հիմա վերադառնանք պատշգամ բառին։ Անկասկած իրանական փոխառություն է, ի տարբերություն առաստաղի, որը անկասկած բնիկ հայկական բառ է, ունենք պատի նախածանց եւ սկամբ արմատ, որ նշանակում է հնասյուն։ Հենց մաքուր տեսքով մենք տեսնում ենք այդ սկամբը հնդիրանական լեզվաշխարհում, վեդայական սանսկրիտում վկայված է սկամբա, նեցուկ, հնասյուն իմաստով։ Ֆրա նախածանցով ավեստերենում, որը իրանական հնագույն լեզուն է, ունենք հետաքրքիր կազմություն սանդղամուտ կամ նախագավիթ իմաստով։ Ուրեմն արմատի մաքուր տեսքը եղել է սկամբ։ Կա այսպես կոչված ռուգի կանոն, որ ռ ու կ ի, այդ հնդեվրոպական հնչույթներից որևէ մեկը, եթե նախորդում է ս սուլական շփական հնչույթին, ապա այս սն դառնում է շ։ Այսինքն ի-ից հետո, եթե ունենք ս, կամ ու-ից հետո, կամ կ-ից հետո, կամ ռ-ից հետո։ Այս կանոնի հստակ արտացոլում տեսնում ենք, օրինակ, մեր վեշտասան բառում, որը նշանակում է 16, գրաբարյան վեշտասանը, 16-ը ավելի ուշ կազմություն է, գրաբարում ունենք այդ հրաշալի հնաբանությունը, որտեղ մենք տեսնում ենք 6, չէ, արմատական ձևը 6 է, սա գալիս է հնդեվրոպական սվեքսից, սվեքս, ու կսն օրինաչափ կերպով տալիս է ց հայերենում, բայց եթե մենք ունենք վեքս գումարած 10 կազմությունը, 16 կաղապարը արտացոլելու համար, այնտեղ արդեն այս կսն հայտնվում է բառամիջի դիրքում, ու ռուկի կանոնը մեզ մոտ, որ այդպես համակարգային ձևով չի գործում ոնց որ հնդիրանական կամ բալթյան սլավոնական ճյուղերում, բայց համենայն դեպս մենք որոշակի հիմքեր ունենք բնդելու համար, որ որոշակի դիրքերում, որոշակի սահմանափակություններով այդ կանոնը նաև կար նաև հայերենում։ Հիմա վեշտասանը դրա մի հրաշալի արտացոլումն է, այլ կերպ ոչ մի կերպ հնարավոր չի բացատրել, ինչի 6, ինչի 60, 0-0-ական ձայնդարձով 60 տարնամանությամբ, այնտեղ 60, եւ ինչի հանկարծ այս սուլական սը կամ թսեի փոխարեն
մենք ունենք շ շչական։ Ոչ մի պատճառ չկա, որ երկրորդային ձևով ս-ի փոխարեն ստանանք շ։ Միակ նորմալ բացատրությունը այն է, որ հայերենում նույնպես այս ռուգի կանոնը գործել է ու եղել է սվեքստասան, բնականաբար ստուգաբանորեն ակնհայտ է, որ եղել է այդպիսի նախնական ձև, սվեքստասան, եւ սն հայտնվելով կ-ից հետո ու բառամեջի դիրքում լինելով ռուգի կանոնով դառնում է շ։ Հետևաբար հրաշալի բացատրություն է, թե ինչու վեցտասանի փոխարեն կամ վեստասանի փոխարեն ունենք վեշտասան։ Այլ օրինակներ նույնպես ունենք, բայց դա առայժմ թողնենք մի կողմ։ Հիմա այստեղ այդ կանոնի իրանական արտացոլումը կա իհարկե։ Պատի սկամբ դարձել է պատշգամբ։ Դե հետաքրքիր է, որ մեզ մոտ այդ արմատական բ-ն ընկել է, որտեղ մենք հաճախ ունենք մ-բ-ի ձուլում, ոնց որ ծամել բառում, ծամել բայի դեպքում էլ ունենք, հնդերոպական արմատը ծամբ է եղել, բայց այդ մ-բ-ն դարձել է մ և բ-ն պաստորեն տարալուծվել է, բայց երբեմն ունենք նաև հակառակ իրողությունը։ Հիմա այստեղ հետաքրքիր է, որ գրաբարում ոսկեդարյան փուլում, հին փուլերում ունենք պատշգամ ձևով բ-ի անկումով, բայց երկրորդաբար ունենք կամ հնչյունական կամ ձևաբանական պատճառներով, այսինքն թե քոլովա հիմքերում հայերենից ավելի հին փուլերում կարող էր ասենք պատշգամբի կամ պատշգամբա եւ այլն, ինչպես որ եղել է հնագույն հոլովա հիմքը, այդ բն կարող էր պահպանված լինել եւ հետո արդեն վերականգնվեր։ Ամեն դեպքում տեսնում ենք, որ արմատը եղել է սկամբ, բայց գրաբարյան ձևը հիմնականում բ-ի անկում է ցույց տալիս, բայց ավելի ուշ փուլերում վերականգնվում է դա ու պատշգամբ ձևը ունենք, բն ավելի երկրորդային է։ Իմիջալոց, որ հաճախ թեմայից շեղվելով, հաճախ որ ասում են, որ ասենք այսինչ ոսկեդարյան ձևից շեղում ունենք, դա խաթարում է, խաթարում չէ, աղավաղում եւ այլն, սա քննել ենք իհարկե մեր զրույցներում ու էլի կանդրադառնանք տարբեր առիթներով, բայց տեսնում ենք, որ օրինակ ոսկեդարյան ունենք պատշգամ, բայց արդի հայերենի պատշգամբը փաստորեն մի հավելում է, որը այսպես երկակի խաղի մեջ է։ Մի կոմից ոսկեդարում դա չկար, չակերտավոր կամայական հավելում է, բայց մյուս կոմից տեսնում ենք, որ նույնիսկ ստուգաբանորեն դա արդարանում է, որովհետև արմատը իսկապես եղել է սկամբը։ Ինչպես որ սա մի հետաքրքիր իրողություն է ժամանակագրական քննության համար, ու նորից ցույց է տալիս, որ յուրաքանչյուր իրողություն պիտի քննվի հենց այդ սանդղակի մեջ, ժամանակագրական փուլայնության ու նաև տարբեր մեթոդաբանական գործիքներ ընդգրկելու ճանապարհով։ Եվ ձեր նշած օրենքի իմացությունը մարդկանց կազատի խնդրից պատժգամբ գրելու, որովհետև արդեն ակնհայտ է, թե ինչ է շը։ Իհարկե, ին սն դառնում է շը, ու այդ պատժգամբ երկրորդային արտասանությունը իհարկե առնմանական է, քանի որ այդ շեից ունեն գ, ձայներ գ, ինքնաբերաբար կարող է, ասենք, այդ շն հնչել ավելի ձայներ, չէ՞։ Շատ լավ, հիմա այս կառույցը նույնպես տեսանք, տրամաբանորեն նույն տիպի։ Մարտիրոսյան, մի հարց ունեմ այստեղ, եթե թույլ կտաք, նախածանցների մասին, նրանք որևէ առնչություն ունեն բոլորը իրար հետ, ստուգաբանական կամ ֆիզիկական առումով, թե։ Նայեք, այս ֆրան գալիս է ընդեվրոպական պրե-պրո նախածանցից, որը նույնական է նաև առին։ Մեր առ նախածանցը, այստեղ առաստաղի մեջ տեսնում ենք առա, չէ՞, այստեղ չեմ տվել, բայց դրա ծագումը նույնպես գալիս է այդ պեր, պոր, պրից, տարբեր ցայնդարձերով մենք ունենք դա, պերի մետր եւ այլն, հունական եւ այլ լեզուներում ունենք դրա արտահայտությունը, կամ պարտեզ բառի մեջ, պարտեզը իրանական փոխարություն է, պարի դայզից է գալիս իրանական, որ նշանակում է շրջա պարսպված, այսպիսի մի բան, որտեղ պարտեզը եղել է ցանկապատված մի տարածք, այգի, որը ցանկապատված է, պարսպված է։ Հետևաբար այդ պարին նույնպես այդ նույն իրողությունից է, ունենք այդ պեր, պոր եւ զրոյի ձանդարձով պր ձևով, ընդ որում ռ-ից հետո ս կամ կոկորթային է եղել, այդ պատճառով մեզ մոտ ունենք ռ, ոչ թե ժ։ Այսինքն ար նախածանցը գալիս է անկասկած այն նույն նախածանցից, որի դրսևորումներից մեկը էս հնդեվրոպական պրոն է, իսկ պրոն իրանականում դառնում է ֆրա, լրիվ օրինաչափ ձևով։ Այս առումով այս ֆրան եւ մեր առը նույն ստուգաբանական հենք ունեն, ձայնդարձի կամ ձևավորման այլ առումներով
կարող են ենթաձևեր եղած լինել, ոչ ուղղագծորեն նույն ձևը, բայց համենայն դեպս բունը, ելակետը նույնն է։ Հետևաբար, եթե մենք խոսում ենք տիպաբանության մասին, ապա այս նախածանցները նաև ծագումով են նույնական, պատին մի քիչ ուրիշ հարց է, ասենք այնտեղ սանսկրիտի պրատի հետ եթե համատենք, ապա էլի այս պրեից է գալիս, բայց մի քիչ բարդ է դրա հարցը, թողնենք մի կողմ, ու այս նույն ֆրա ածանցը, նախածանցը հանդիպում է նաև նույն իմաստային դաշտում, այլ կազմության մեջ։ Դիտարկենք մեր հրվանդան բառը, որը ոչ միայն ժայռ, ծովեզրյա ժայռ կամ հրվանդան իմաստ ունի, այլև երեսբաց պատշգամբ իմաստը։ Սա մատենագրական աղբյուրերում հարուստ վկայություններ շատ չունի, երկու տեղ է հանդիպում ընդամենը, բայց վստահելի բառ է ու պարզապես դուրս է եկել գործակցությունից ու միայն արդի գրական լեզվում է պահպանվել, բայց շատ հետաքրքիր է Զաքարիա Սարգսակյան քանակերցու վկայությունը, որտեղ հրվանդան նշանակում է երեսբաց պատշգամբ, ու այս իմաստը չնայած ուշ վկայություն է, բայց շատ ներդաշնակ է դրա ստուգաբանական հենքին։ Տարբեր ստուգաբանություններ են առաջարկվել այս բառի համար, ու հատկապես մի ստուգաբանական տեսակետ կա, ըստ որի սանսկրիտ պարվատա, որ գալիս է պերվնտ նախաձևից, որ ժայռ է նշանակում, ու ըստ այդ ստուգաբանության այս ժայռ իմաստը նախնականն է, ավելի հին իմաստն է, բայց այդ ստուգաբանությունը իմ կարծիքով ընդունելի չի, որովհետև դա ոչ բնիկ, ոչ փոխարար ձևերով չի արդարանում, եթե լիներ պերվնտի բնիկ արտացոլում, ապա դա պիտի հայերին դառնար հերգան կամ դրա նման մի բան, ակնհայտորեն պն դառնում է հ, որոշ դիրքերում կարող է նաև ընկնել, բայց ռվն դառնում է ռգ, ինչպես մենք ունենք իդեպ քիչ անց պիտի այդ բառին անդրադառնանք, որովհետև այս մեր թեմայի կարևոր նմուշներից մեկը հենց այդպիսի մի բառ է, որտեղ ունենք հնդերոպական ռվ, որ դառնում է ռգ։ Մենք տարբեր առիթներով խոսել ենք վգ անցման մասին, հնդերոպական վն, որ դառնում է գ, դե վինո, վայն եւ գինի ակնհայտ բոլորին հայտնի օրինակներից է, բայց սա համակարգային է, սա մի կամ երկու օրինակի բան չի էլի, սա համակարգային, որտեղ որ կա համապատասխան բառային դիրքը, այնտեղ այդ վն մնում է կամ վ կամ դառնում է գ։ Օրինակ, մենք տեսել ենք այլ զրույցներում արև բառը, որտեղ բառավերջումը վ է, չէ՞, հնդեվրոպական արև ձևից, արևը, սանսկրիտում ունենք ռավի, միակ ուղագից ցեղակից դա է, ուրեմն բառավերջում դա վ է, բայց եթե ունենք արեգ թեքոլովա հիմքը, մեկ էլ արեգակն, որտեղ հին կազմության հետ գործ ունենք ու վն պաստորեն ձայնավորների միջև է անդես գալիս, այ այդ դեպքում արդեն դառնում է գ։ Այ այդ պատճառով է միայն, որ արև եւ արեգակն զույգ ունենք, նույն բառն է, ակնհայտորեն նույն արմատն է, չէ՞, ով կասկածի, որ արևը եւ արեգը նույն արմատն են, չէ՞, բայց պատճառը այն է, որ այդ վգ տարբերակման, որ հնդեվրոպական վն իրոք հայերենում այդպես է պահում իրեն, և ձայնավորամիջ դիրքում հայտնվելով դառնում է գ, ոչ թե վ։ Հիմա նույնը ունենք նաև տեքեր բառում, որի գրաբարյան ձևը տայգրն է, ունենք տալ եւ տեքեր, չէ՞, ամուսնու եղբայրը, տայգր գրաբարյան ոսկեդարան ձևը, դա գալիս է հնդեվրոպական դայվեր ձևից, որից ունենք սանսկրիտ դեվար, հունարեն դայեր, ռուսերեն ձևեր եւ այլն եւ այլն։ Ակնհայտորեն ոչ մի կասկած չկա, որ սա լիարժեք ստուգաբանություն է, վստահելի ստուգաբանություն է, դայվերը տալիս է մեզ մոտ տայգր, նորից բդգն դառնում է պտկը, ոնց որ միշտ ենք դիտարկել, չէ, հենց այս վերջին նկարաններից մեկում հենց խոսեցինք տոն բարի մասին, որ դապն արմատից է գալիս հնդեվրոպական, իսլանդերում տաֆն զուաբերության կենդանի եւ մեզ մոտ տավն զուաբերության կենդանու տոնախմբություն, տավն, չէ, նորից բդգն դառնում է պտկը։ Հետևաբար ռվն մեզ մոտ օրինաչափորեն դառնում է ռգ, ինչպես տեսանք այդ նախորդ օրինակներում, ձայնորդից հետո վ գ է դառնում, եւ քիչ անց կտեսնենք նաեւ տորկ տարգալ բառերի համար այդ քննարկման ժամանակ, հետևաբար այդ պերվնտը, որ դիտարկվում է երբեմն որպես հրվանդան բառի նախաձև, իրականում պիտի դառնար հերգանդ, ռվն ռգը պիտի դառնար, պնել պիտի հերվանդ այդ ձևի արտացոլում տարել ռիվ ձայն դարձի հետ եւ այլն, մի խոսքով չի բռնում այս ստուգաբանությունը, ու կարծում եմ պիտի այլ որոնում, այլ ստուգաբանություն պիտի դիտարկենք,
Իմ համոզմամբ սա ակնհայտորեն իրանական ծագում ունի, գալիս է ֆրա հայտնի նախածանցից, որից բազում բառեր ունենք, իրանական փոխարություններ, հրաման, հրահանգ, հրեշտակ, այստեղ է սրվանդանը ու բազում այլ հրասախ, Փարսախի կողքին եւ բազում այլ բառեր։ Հիմա այդ նույն բեղուն նախածանցից ֆրա եւ բանդ կապել հյուսել իրանական այդ բայարմատից ունենք ֆրաուանդ կազմությունը, որը դարձել է մեզ մոտ հրովանդ։ Եվ շատ հետաքրքիր է, որ ունենք նաև այստեղ հրավանդ նորագյուտ բառը, որ Լավրենտի Հովանեսյանի այս բառանում է գտնվել, մինչ այդ հայտնի չէր մեր հայկազյան բարգրքում էլ չկա, նշանակում է կասկարա, այսինքն կրակի խաչաձև, քիչ առաջ այդ մասին ենք չէ խոսում, ինչպես որ հենց վանդակ բառն էլ, որ այստեղ նույնպես դրված է, մենք ունենք վանդի երկու հնարավոր աղբյուրներ, հենց վանդ ուղագից վ-ով ձևը, բայց նաև ձայնավորամերժ դիրքում իրանական բանդը դառնում է վ։ Սա նույնպես անխախտ օրենք է եւ ունենք ասենք միթրա վանդակ, որ նշանակում է միթրի ծառա, ուրիշ բանդ է այնտեղ, իհարկե ուրիշ համաժամանակյա կառույց է, բայց արմատը նույնն է, նշանակում է միրի ծառա, ծառան էլ կապված է, կապյալ է եւ այլն։ Բազում այլ օրինակներ նույնպես հաստատում են, որ բառամիջի բն մեր մոտ դառնում է վ եւ ի վերջո այս բանդը, վանդը ծուլվել են, աճարան նույնպես նշում է այս մասին։ Լավ, հիմա ունենք հրվանդան, որը էլի նույն կառույցն է ներկայացնում, ֆրա նախածանց եւ բանդ հյուսել կապել այս արմատը։ Ինչպես տեսանք, պատշգամբ կամարաստաղը հենց իրենից ներկայացնում է խաչաձև ծողերի մի կազմվածք, չէ՞, խաչաձև դրված ծողերի։ Կասկարան նույն դրամաբանությունը ունի, ասենք խորովացի կամ կրակի առասարակ կասկարա, մանգալի հնագույն նախատիպը, որ էլի մետաղյա ձողերի խաչաձև կառույց է։ Այնպես որ միմյանց հստակորեն լրացնելով, հրվանդանը եւ հրավանդը երկուսն էլ ներկայացնում են այս նույն տրամաբանությունը՝ ցանցաձև հյուսվածք ջուղերից կամ թելերից կամ փայտե կամ երկաթե ձողերից, այս ընդհանրական իմաստն է դա, իսկ կոնկրետ մեզ մոտ պաստորեն հրվանդանը հենց այդ ձևի տրամաբանությամբ կազմված պատշգամբ է կամ դրա մի մաս, որը հենց նախածանցային նույն կառույցն ունի, ինչպես ասեցի։ Պաստորեն իմի բերելով այս բոլոր տվյալները, տեսնում ենք նույնական հետաքրքիր կաղապար, առաստաղ, որ նշանակում է ստուգաբանական իմաստով, բնիմաստով գերանների կամ ծողերի կազմվածքը առաստաղի գործառույթով։ Առաստաղը հենց տվյալ բնակարանային շինության տվյալ տիպով հենց այդպիսի կազմվածք է ենթադրում, որը հիմնված է հենասյան վրա, հենված է հենասյան վրա, ստալնան, հենց այդ հենասյունն է եւ առաստաղը նշանակում է առաստաղ։ Ապա ունենք պատշգամբ արդեն իրանական կազմությունը, առաստաղը բնիկ է, սա իրանական է, բայց նույն կաղապարը, պատի եւ գումարած հենասյուն։ Ապա ունենք ֆրա նախածանցը, որը ստուգաբանորեն նույնական է առին, եւ բանդ կապել հյուսելը, եւ ստանում ենք հրուվանդան պատշգամբ իմաստը։ Ապա ունենք իրանական այս զուգահեռը, ֆրա գումարած սկամբ։ Այս նույն սկամբն է, ինչ որ հանդես է գալիս պատշգամբ բառի մեջ, տեսեք, այստեղ իդեպ ռուգի կանոն չկա, որովհետեւ ֆրա սկամբ է, այից հետո չկա, այդ ռուգին ռ ու կ ի հնչյուններից հետո է գործում։ Չեմ ուզում առիթը կորցնենք ու անընդհատ վերադառնանք այդ մեթոդաբանական ելակետին, որ հնչյունական օրենքը հետևական ու համակարգային պիտի լինի։ Այստեղ ֆրա սկամբա նույն գաղապարն է, նախածանցավոր, նույն ֆրա ածանցը, ինչ որ հրվանդանի դեպքում եւ հրավանդի դեպքում, եւ մյուս բաղադրիչը էլի հենասյուն իմաստը ունի, սկամբ, եւ բառը նշանակում է սանդղամուտք, այսինքն վանդակապատ ինչ որ հատված տանկից կամ տան միջանցքից եւ այլն։ Այս բոլոր դեպքերում մենք գործ ունենք տան մասի կամ տանկացված մասի հետ, որ հիմնականում ցանցաձև հյուսվածք է, ձողերից հիմնականում կազմված, ու ամենակարևորը, որ ունենք բառակազմական նույն կաղապարը, նախածանց, որ նշանակում է գից կամ մոտ, առը, ֆրան ու այդ պատին, նրանք հիմնականում այդպիսի իմաստներ ունեն, մոտ, գից, կողքը, մոտորապես այսպիսի իմաստ, եւ երկրորդ իմաստը կամ հենասյուն կամ կապել, այսպիսի մի բնիմաստ ունեցող արմատական տարբերակ, որի համադրությունը պաստորեն հենց ներկայացնում է
պատժգամբ կամ առաստաղ նշանակությամբ բառ։ Սա ամբողջը չի, իհարկե մենք կարող ենք սա այս գաղապարը գործածել հետագա ուսումնասիրական աշխատանքների համատեքստում եւ կարող ենք ստանալ նորանոր արդյունքներ։ Իսկապես կան շատ կազմություններ, որոնք ունեն նույն տրամաբանությունը։ Մենք ունենք առորմի բառը առ նախածանցով եւ որմ պատ բառով, որ նշանակում է պատակից ինչ-որ պատժգամբան նման կառույց տան ներսում կամ պատին կից առորմի։ Ունենք արզելը, որը լի առ եւ զել, ու զելը շատ հավանական է, որ կապ ունի ձեղ, ձեղուն, ձեղնահարկ բառը տեղից է, ձեղուն եւ ձողունք ունենք։ Էլի գերաններից կամ ձողերից կազմված այդ հատվածը ու ամենահետաքրքիրը, որ մենք ունենք նաև առիկ բառը, որ նշանակում է լի առաստաղ, եւ այդտեղ թվում է թե արմատ չկա, ար նախածանցն է եւ կ հոգնակերտը, ու այնտեղ կա մի ի տար, որը հաճախ արմատական չէ, օրինակ մենք ունենք կարծել եւ կարծիկ, չէ՞, հավաստ, հավաստիկ, ին ածանց է, ոչ թե արմատ։ Այս տվյալ դեպքում փաստորեն ստացվում է, որ արմատ չկա, բայց իրականում մենք ունենք այդ առիկ եւ առյաց թեկոլովա հիմքը, ու այդտեղ արմատը կարող է եղած լինել իսա տեսքով, օրինակ, որովհետեւ սն գիտենք ցայնավորամիջ դիրքում ընկնում է, դա այն մեր հնչյունական դասերի մեջ նույնպես անցել ենք, ու շատ հետաքրքիր է, որ մենք հնդեվրոպականում իսկապես ունենք իսա արմատ, որը նշանակում է գերան, ձող, սյուն, այսինքն առիկ բառը, որ մինչ այժմ հավաստի ստուգաբանություն չունի, իմ գրեթե համոզմամբ կազմված է առ նախածանցով եւ իսա հնդեվրոպական գերան կամ ցող նշանակող այդ արմատով, որ իսկապես վկայված է դա հնդիրանականում, խեթերենում եւ այլ ճյուղերում, ու գաղապարով գալիս է լրացնելու առաստաղի դեպքը։ Այսինքն այստեղ ես 4 բառ եմ դիտարկել այս էկրանապատկերում, բայց իրականում նյութը շատ է, ու սա մի հիմք է, որը անընդհատ շարունակվում է մեր ստուգաբանական որոնումների մեջ, եւ առիքը կարծում եմ դրա հրաշալի պտուղներից մեկն է, որովհետեւ կաղապարը հստակ նույնն է, ու իմաստը նույնն է, առաստաղ եւ առիք, երկուսն էլ նույն նախածանցով, ու երկուսի դեպքում էլ երկրորդ բաղադրիչը նշանակում է սյուն կամ գերան, եւ արդյունքը առաստաղ իմաստով բառն է։ Այսպես մանրամասները ներկայացնում եմ, որպեսզի պարզ դառնա, որ լեզվաբանական ուսումնասիրությունը պիտի անպայման համակարգային լինի, որովհետեւ հնչյունական բառակազմական կամ իմաստաբանական մեխանիզմները կամ կաղապարները մի ժամանակյա չեն կամ միանգամյա գործողության համար չեն, դրանք կաղապարներ են, որոնք կենսունակ են, որոնք գործունեն կա մարդկանց մտապատկերում, եւ եթե համանման կառույցներ են կազմում, ապա արդեն գոյություն ունեցող կաղապարը աշխատում է, ու նույն այդ կաղապարով մենք տեսնում ենք բազում հոմանիշներ կամ մերձանիշ բառեր, ու այդ ոլորտը, այդ ստուգաբանական այս մեթոդը համակարգային ձևով գալիս է նորանոր հորիզոններ բացելու, նոր ստուգաբանություններ առաջադրելու, ու շատ բեղուն ու շատ կարևոր է։ Սա է նաև պատճառը այն հանգամանքի, որ հաճախ ընտրում եմ այնպիսի բառեր, որոնք ոչ թե ենթադրում են առանձնակի մեկուսացած ստուգաբանություններ, այլ մեկը մյուսի հետևից բերում են այսպիսի համակարգային արդյունքների, ու դրա համար շատ բնութագրական են մեր այս կարգի զրույցների համար։ Ընկեր Մարտիրոսյան, դուք խոսեցիք տորկ բարի մասին, որը գորգագործությանն է վերաբերում, դա ազգահ է նշանակում, ու մենք գիտենք, որ այդ ոլորտում բազմաթիվ վիճահարույց հարցեր կան, մեր հարևանները փորձում են մեր գորգագործական փառահեղ մշակույթը յուրացնել։ Այս մասով հաշվի առնելով, որ իհարկե նյութական մշակույթը, նույն այդ ազգահները պահպանելը լուրջ խնդիր է, բայց լեզուն ապրում, շնչում, պահպանվում է, այս մասով լեզուն ինչպիսի օգնություն կարող է ցուցաբերել։ Հերթական հրաշալի օրինակ է իսկապես, որ դե այն չպապանվելը նկատի ունեք այն, որ ասենք եւ դասգա ինքը կամ գորգագործական գործիքները նյութականորեն չեն կարող պապանվել շատ հնից, չէ՞, նաեւ ասենք հենց գորգեր, գործվածներ, բան դրանք նույնպես քայքայվում են եւ այդպեսի հին, հա, բնականաբար, բայց մենք ունենք այդ մշակութային դաշտը, հետեւաբար
այդ դաշտի յուրաքանչյուր բաղկացուցիչ մաս, յուրաքանչյուր բաղադրիչ կամ յուրաքանչյուր իրողություն ունեցել է իր անունը կամ անունները, նաև իր մասերի անունները։ Ինչպես սկզբում ասացինք, չէ՞, դա շատ կարևոր համակարգային ուսումնասիրություն է, ու լեզվաբանությունը այն գիտակարգն է, որ այդ բոլոր մշակութային դարակները լցնում է, այսինքն ուրիշ այլ գիտակարգ չկա, որ մեր իմաստային խմբերի կամ թեմատիկ խմբերի, բառախմբերի, բառապաշարի կամ հասկացությունների մի դաշտի վերաբերյալ տա համակարգային ամբողջական պատկեր։ Չկա այդպիսի գիտակարգ լեզվաբանությունից բացի, որովհետև եթե մեր նպատակը այդ թեմայի տվյալ լեզվամշակութային կամ առասարակ մշակութային թեմայի ամբողջական պատմությունն է հենց հայ էթնիկական տարրի սկզբնավորումից մինչև մեր ժամանակները, ապա այդ ամբողջ ընթացքի համար ունենք պատմամատական լեզվաբանության մեթոդը, որը յուրաքանչյուր իրողության համար ունի անուն կամ անունների համակարգ, հոմանիշներ, նաև բաղկացուցիչ մասերի անուններ եւ այլն, ու դրանք գալիս են հսկայական քանակության տեղեկություններ բերելու տվյալ մշակութային իրողության մասին։ Նախ իմաստաբանական անցումներ, հետո բնիկ է բառը, թե փոխարյալ է, եթե փոխարել է որ լեզուներից եւ այլն, այս ամբողջը նյութ է տալիս, մեր ուսումնասիրության նյութ է տալիս, ու անգնահատելի ծառայությունը մատուցում հայագիտությանը լայն կտրվածքով։ Հիմա շատ բնութագրական է հենց այս օրինակը, տորգը, որ մենք հիշեցինք հնչյունական անցման տեսանկյունից, հնդեվրոպական դորվ արմատից է գալիս, դորվը նշանակում է փայտյա գործիք, փայտ, հենց դորու արմատը հնդեվրոպական նշանակում է փայտ, ու դրանից բազում բառեր ունենք ածանցված տարբեր ցեղակից լեզուներում, որոնք նշանակում են փայտյա որևէ առարկա։ Այստեղ տեսնում ենք հիերոգլիֆյան լուվերեն տարվիա կամ տարվի բառը, որ նշանակում է փայտյա հեծան կամ գերան, ակնհայտորեն նույն դորվ փայտ բառից, արմատից հնդեվրոպական։ Սանսկրիտը ունի դարվի, որ նշանակում է գդալ, պարսկեն ունի դար, որ նշանակում է փայտ, գերան, ձող, եւ ահա հայերենը տորգ, որ նշանակում է փայտե կազմվածք, սարք։ Մինչ շարունակությանը անցնելը նայենք պարսկերենին, որ տիպաբանական կամ տեսականոն հնարավոր է նաև ավելի հին առումով հրաշալի զուգահեռ է ներկայացնում, որտեվ գորգագործական դասգահը կամ դրա մաս ձողը կոչվում է դար, հենց պարսկերենում ունենք դարը խալի, որ նշանակում է գորգ գործելու կամ գորգի դասգահ, գորգի փայտյա կազմվածք դասգահ։ Այսինքն տորգ բառը հնդեվրոպական այս արմատից փառայեղ ստուգաբանություն է ներկայացնում, ոչ մի հնչյունական խնդիր չկա, եւ իմաստը նույնպես հրաշալի է։ Մենք արդեն դիտարկեցինք բդգ, պտկ անցումը, այնպես որ տն միանգամայն օրինաչափ է, նաեւ դիտարկեցինք, որ որոշակի դիրքերում, ցայնավորամեջ դիրքում կամ ցայնեղից հետո, ցայնորթից հետո ուվեն դառնում է գ, եւ այստեղ նույնպես, ինչպես ասենք diver բառը, որ տվել է tiger, taker, չէ՞, մենք քննեցինք այդ օրինակը, նույն ձևով մենք dorv արմատից ունենք torg, հնչյունականորեն անթերի եւ իմաստային առումով նույնպես լրիվ կշրադատված ստուգաբանություն։ Շատ ուշագրավ է հետեւյալ հանգամանքը, որ տորգ բառը պահպանված է միայն Արցախում եւ Սյունիքում, հենց գորգագործական դասգա իմաստով, ու գրաբարում ունենք ավելի երիտասարդ իմաստով, որտեվ գրաբարում կոնկրետ Բարսեղ կեսարացու Հաղագզվեցորյա առաջության երկի գրապարյան թարգմանության մեջ միակ վկայությունն է դա տորգ բառի, այնտեղ տորգը հանդես է գալիս սարդոստային իմաստով, ոստային, սարդոստային, այսինքն հյուսվածք։ Նախապես եղել է փայտի կազմվածք, փայտի հյուսվածք, որովհետև ստուգաբանորեն դորվը մենք տեսանք փայտյա գործիք է նշանակում, հեշտ է չէ պատկերացնել դորվ փայտյա գործիք, փայտյա հյուսվածք, եւ հետո արդեն ընդհանացել է, դարձել է հյուսվածք, ոստային։ Հայերենում մենք որ ասում ենք հիմա ոստային, հենց նույն իմաստը ունի, չէ՞, տորգը գրաբարում ունի այդ ընդհանական փայտյա բաղադրիչը կորցրած, ընդհանացած, ընդլայնված այդ իմաստը, ոստային, սարդոստային իմաստը, բայց ստուգաբանորեն դա նշանակել է կոնկրետ փայտի գործիք, փայտի դասգա, փայտի հյուսվածք, ու այդ գրաբարից ավելի հին իմաստը արտացոլված է Արցախի ու Սյունիքի բարբարային տարածքում։
Այսինքն այստեղ երկու կարևոր հանգամանք կա Արցախի ու Սյունիքի կարևորությունը ընդգծող։ Մեկը այն, որ այս հնագույն բառը ներկայացված է, պահպանվել է միայն Արցախում ու Սյունիքում, եւ երկրորդ, որ նրա իմաստը գրաբարից գրաբարյան իմաստից ավելի հին է նախնականորեն, որովհետեւ դա հենց փայտյա բնիմաստը արտացոլում է։ Այս նույն արմատից մենք ունենք հայերեն տարգալ բառը զրոյական ձայն դարձից։ Ածանցը կարող է հուշել, որ սա իրականում խեթական փոխառություն է, տորգը բնիկ հայկական է, տարգալը կարող է լինել եւ բնիկ հայկական եւ խեթական փոխառություն, բայց քանի որ խեթերնում է, որ մենք ունենք ալի գործիքանիշ ածանց, մի քիչ ավելի համոզիչ է, որ այս առումով ածանցը ազդվել է խեթերենից, մենք ունենք այն տարվալին, նույն կերպ, որ պիտի դառնար տարգալ, իմիջալուց նույն հնչյունական օրենքը համոզելով, նորից հաստատելով, դորվը դառնում է տորգ եւ տարվալը դառնում է տարգալ։ Հետևաբար անթերի ստուգաբանության հետ գործ ունենք, անկախ նրանից թե տարգալը բնիկ է թե խեթական փոխառություն է, բայց դրա տորգը ակնհայտորեն բնիկ հայկական է, ու այս երկու բառն էլ առնչվում են նույն հնդեվրոպական արմատին, ու տորգի նշանակությունը շատ-շատ մեծ է Արցախի ու Սյունիքի գորգագործական ավանդույթի հնության տեսանկյունից։ Մենք ժամանակ չունենք այլևս մանրամասն անդրադառնալու այլ օրինակների, բայց հպանցիկ նշեմ, որ ունենք նաև ոստայնի դեպքը, որը նույնպես նշանակել է հենց փայտյա ոստճուղ բառից է, եւ հետո բառի մասի ընդլայնումով դարձել է առասարակ ոստային, սարդոստային կամ այլ ընդհանական իմաստով, բայց նորից այս բառը պահպանվել է միայն ու միայն Սյունիքի ու Արցախի տարածաշրջանում, ու նորից նշանակում է փայտե դասգահ։ Այսինքն մի տվյալի փոխարեն նույն տրամաբանության մեջ ունենք բնիկ հայկական հնագույն երկու տերմին, որոնք երկուսն են գալիս են ոսկեդարյան փուլից, էլ ավելի հին ժամանակվանից ըստ էության գալիս են հենց վաղնջայինի ամենա հենց սկզբից, որտեղ բնիկ հայկական են, եւ երկուսն էլ ներկա են միայն Արցախում ու Սյունիքում, ու երկուսն էլ գորգագործական կամ ջուլակագործական դասգայի իմաստով։ Սա համակարգային է նորից, ու շատ-շատ կարևոր է։ Նաև ունենք կոպիչ, կտուտիչ եւ այլ գործիքանուններ, որոնք նույնպես հայակազմ են, արմատական առումով այդ աշճանի հին ու նախնական չեն, բայց ամբողջովին հայակազմ տրամաբանության մեջ են, ու իրականում այս իմաստ գորգագործական իմաստային դաշտը շատ-շատ ընդգրկուն է, ու հատկապես Արցախն ու Սյունիքը այստեղ ունեն հսկայական նյութ։ Սա այս նյութի համակարգային ներկայացումը հստակորեն ցույց է տալիս, որ գորգագործությունը ոչ միայն առասարակ հին Հայաստանում, այլև հենց մասնավորապես Արցախում ու Սյունիքում շատ ամուր, շատ ուժեղ ներկայացվածություն ունի, ու սա պետք է անպայման մենք օգտագործենք նաև մեր արտաակադեմիական, այսինքն քաղաքական մեր պայքարի համատեքստում, որովհետև մենք ստիպած ենք դա անել, ու ամեն դաշտում, եւ քաղաքական, եւ ռազմական, եւ մշակութային ամեն դաշտում ճշնամին յուրացնում է մեր եղած ճղացը, ու այստեղ մենք պիտի ողջամիտ ու ակադեմիական մակարդակով ճշգրիտ լինենք անպայման բոլոր դեպքերում, որովհետև մի կողմից, եթե մենք ինքներս դիմենք զեղծարարության, ապա կհավասարվենք մեր ճշտամիներին, եւ մյուս կողմից մենք ակնհայտորեն դրա կարիքը բացարձակապես չունենք, ոնց որ չեմ զլանա նորից կրկնելու, տարբեր առիթներով ասել եմ, ու հետեւաբար մենք պարզապես պիտի ակադեմիական բարեխիղճ բարձր մակարդակով ներկայացնենք ամբողջ պատմալեզվական նյութը, ու սա համաշխարհային հանրությանը պիտի ներկայացնենք հենց այս ամուր համակարգային տեսքով։ Եվ որպես ամփոփում կարող ենք գորգ բառի ծագումը նշել։ Բնականաբար, ի դեպ գորգից բացի մենք ունենք նաև կարպետ, կարպետը, ու իսկ կարպետը անգլերենի հետ շատ հետաքրքիր է այդ իրողությունը, իհարկե, որտեղ ձևի առումով լրիվ նույնական են եւ իմաստը նույնպես, բայց հետաքրքիրն այն է, որ մեր կարպետը երկրորդային վիճակի արտացոլում կապերտից է գալիս։ Հիմա եթե եվրոպական լեզուների, անգլերեն եւ մյուս լեզուների կարպետ բառը ուղագից ստուգաբանական կապ ունի մեր կարպետ բառի հետ, ապա ուղղությունը ակնհայտորեն պարզ է, նրանք փոխարել են հայերենից։ Ինչու? Որովհետև 5-րդ դարում մենք ունենք կապերտ ձևով, հնագույն ձևը, իսկ ավելի ուշ փուլերում մենք ունենք եվրոպական լեզուներում այս ձևը, եւ հայերենում ունենք, ինչպես կամուրջը դարձել է կարմունջ, հենց հայերենի հողի վրա ռեի
տեղափոխությունը ունենք, կամուրջ դարձել է կարմուրջ, կապերտ դարձել է կարպետ, չէ, այսինքն ներ հայկական զարգացում է դա, ու հիմա այս համատարար ուշ հայկական վիճակից ունենք փոխառություն անգլերենում եւ մյուս լեզուներում։ Հիմա սովորաբար ասվում է, որ իրականում այս կարպետ բառը լատինական մի ուրիշ աղբյուրից է գալիս, մենք ժամանակ ու կարիքն էլ չունենք հիմա մանրամասների մեջ մտնելու, դա հետագա ուսումնասիրությունների խնդիր է։ Եթե ճիշտ է սա, ուրեմն պատահական պիտի համարել կարպետ հայերեն եւ անգլերեն եւ մյուս բառերի նմանությունը պիտի պատահական համարել այս դեպքում։ Բայց եթե կարպետ բառը իսկապես այդ ցագումը ունի լատինական այդ ակնարկածս նախաձևից, որը ճիշտ ասած այդքան էլ համոզիչ չի, էլի այդ ստուգաբանությունը շատ թափանցիկ ու համոզիչ չի թվում ինձ, չնայած ելեմ ասում կարիք կա ավելի մանրամասնելու, հիմա այս փուլում շատ ավելի տրամաբանական էին ստվում, որ կարպետ բառը, որ նորից ոսկեդարյան կապերտի զուտ հայկական զարգացում է, ավելի ուշ փուլի, հետևաբար կարպետ եւ մյուս բառերը եվրոպական լեզուներին պիտի փոխառված լինեն հայերենից։ Հիմա գանք գորգին ու դրանով այսօրվա զրույցը ավարտենք։ Գորգ բառը նույնպես հավաստի ստուգաբանություն չունի, առաջարկվել են տարբեր ստուգաբանություններ, ասենք խեթական կուրկա, որ նշանակում է, կարծվել է, թե նշանակում է ծածկոց, բայց իրականում հիմա պարզվում է, որ քուրակ է նշանակում, եւ ստուգաբանորեն իրանական այդ նույն նախաձևից է, նախաձևի հետ է կապված, որից մենք ունենք քուրակ փոխարությունը, այսինքն դա հիմա ջրվում է ստուգաբանությունը, պետք է այլ ցագում փնտրել, ու իմ գրեթե համոզմամբ գորգ բառը սերում է հնդեվրոպական վորգո նախաձևից, նորից ու նորից մենք ունենք վգ օրինաչափ արտացոլումը, տվյալ դեպքում բառասկզբի դիրքում, հունարենում բառասկզբի վն դասական հունարենում ընկնում է, եթե պապանվեր գրի որևէ ձևով, պիտի դիգամմա լիներ վորգոս այդ ձևով, բայց շատ նորմալ է, որ վն հիմա այստեղ արտացոլված չի, եւ գհն դառնում է այնտեղ ք, հետագայում խ հնչումն ունի այս տարը, շատ նորմալ է հնդեվրոպական արտացոլման համատեքստում հունարենի ձայնազրկումը, ինչպես դուրի փոխարեն մենք ունենք հունարեն թուրա, էլի շնչեղ թյով, կամ ասենք դուստրի դեպքում մենք ունենք թուգատեր եւ այլն, նորից ու նորից լրիվ համակարգային է սա։ Օրխոսը գալիս է վորգոից, ինչ է նշանակում դա, խաղողի վազերի կամ ծառերի շարք։ Հիմա եթե սա պատկերացնենք, որ նախշեր կարող են դարացնել, ոնց որ ասենք վինետկեն հայտնի այդ իրողությունը, հիմա խաղողի վազերի կամ ծառերի շարք դեկորատիվ իմաստ ստեղծելու համար շատ հարմար ելակետ է։ Ալբաներեն զուգահեռը վարգ տեսքով նշանակում է շղթա, էլի նույն տրամաբանություն, որ շատ հանգիստ կարող էր դառնալ դեկորատիվ։ Հիմա շղթա կամ հուլունքի թել կամ վզնոց, այս ամեն ինչը նույն տրամաբանության մեջ է, հուլունքի թելը իր ամբողջության մեջ ընդգրկում է այդ զարդի բաղկացուցիչ մասերին, այդ ամբողջը հավաքվում է ու դառնում է ինչ-որ շղթա, շարք ու զարդ փաստորեն, չէ՞։ Թոխարարեն բնը շատ հետաքրքիր, զրո ձայն դարձից հնդեվրոպական, ամենայն հավանականությամբ վարգ է, որ նույն արմատից է ու նշանակում է ծաղկաշղթա։ Իմիջալուս թոխարարեն հետաքրքիր լեզուն է, որ հնդեվրոպական այն ցեղակից լեզուն է, որ հնդեվրոպական բոլոր երեք շարքերը BPP, GKK, DTT, այդ բոլորը դարձրել է մի շարք, բոլորը դարձրել են խուլ, պարս խուլ։ Մենք հնդեվրոպականը եւ հայերենը հնդեվրոպականի ժառանգելով ունենք պարս խուլեր, շնչեղ խուլեր, չէ, որոնք գալիս են այլ շարքերից հնդեվրոպական, բայց մեկը երաշարքությունը պատպանում է, եւ ձայներներ, որ գալիս են շնչեղ ձայներներից, բայց թոխարականում այս բոլորը ձուլված են մի ընդհանուր պարս խուլ շարքի մեջ։ Հիմա այս արմատը նույնպես հայտնի ստուգաբանությամբ շարունակում է վորգոն եւ դարձել է վարգե, որ նշանակում է ծաղկաշղթա, այսինքն խաղողի կամ վազերի կամ ծառերի շարք, հուլունքի հատիկների շարք եւ ծաղիկների շարք։ Տրամաբանությունը ակնհայտ է, այս արմատը իրոք կա, հնդեվրոպական լեզվաբանությունը ընդունում է այս արմատի գոյությունը, ու իմաստային ընդհանրությունը նույնպես ակնհայտ է, եւ հայերեն բառը սրան կցելով մենք կարող ենք այդ տրամաբանությունը հասկանալ հետեւյալ կերպ, որ գորգը եղել է մի զարդահարթակ, որտեղ նախշեր են կրկնվում, ու սա շատ նորմալ բան է, օրնամենտները, շարքերը կրկնվող պատկերիկներ են, չէ՞, ու ինչպես այս բոլորը արդեն տեսանք, որ շատ հանգիստ կարող են դեկորատիվ իմաստը ստանալ,
այսինքն հուլունքը հենց նույն համատեքստում է դիտարկում, ծաղկաշղթան նույնպես ծաղիկների շարք է եւ խաղողի բազերի շարք եւ այլն։ Հիմա գորգերի վրա մենք շատ հաճախ տեսնում ենք կամ հիմնականում տեսնում ենք բուսական զարդանախշեր, դրանց կրկնվող կաղապարներ։ Հետևաբար գորգը շատ հանգիստ տեղավորվում է այս տրամաբանության մեջ, ելակետային իմաստը կարող է եղած լինել զարդաշղթա, չէ՞, զարդ նախշերի շղթա, ասենք բուսական մոտիվների շարք եւ այլն, որոնք իհարկե գորգերի մեծամասնության մեջ տենց կրկնվող առանցք են, չէ՞, շարք են ներկայացնում իրենցից կրկնվող բուսական մոտիվների։ Ասենք հպանցիկ դիտարկենք հայտնի նմուշներ, ծառերի բուսական մոտիվների շարքեր, ամենուր են դրանք, եւ իմիջալոց տարբեր զրույցներում խոսել ենք նաեւ զույգ թռչունների մասին, հպանցիկ այդ նույնպես դիտարկենք այստեղ, որ շատ կրկնվող կաղապար է, մի կողմից վիշապների վրա տեսանք, վիշապակոթողների, չէ՞, զոհասյուն կամ ծիսական առանցք, եւ դրա վրա երկու թռչուններ, որոնք արևն ու լուսինն են, եւ հեթանոսական եւ քրիստոնեական տարբեր ավանդույթներում մենք տեսնում ենք այս կաղապարը, եւ բուսական մոտիվները անընդհատ հանդիպում են, ծաղիկներ, ծաղիկների շարքեր, բուսական մոտիվների կրկնություններ, ծառի պատկեր եւ հաճախ նորից վրան թրջում, որ նույնպես մեր դասերից մեկում, մեր զրույցներից մեկում դիտարկել ենք, եւ այս բոլորում հստակորեն տեսնում ենք, թե բուսական մոտիվը ու դրանց իման վրա սարքված զարդանախշերը ու դրանց հաջորդականությունը, դրանց շարքերը ինչ առանցքային դեր ունեն գորգի պատկերագրական հենքում։ Հետևաբար հնդերոպական վորգո, որը նշանակում է ծաղկաշղթա կամ բուսական մոտիվի շղթա կամ հուլունքի առարկաների շղթա թելի վրա եւ այլն, այսինքն զարդ նախշերի մի ամբորձություն շղթայաձև, ապա գորգի հենց ստուգաբանությունը դրանով արդարանում է եւ ձևային եւ իմաստային առումներով։ Որպես ավարտ դիտարկենք մի հետաքրքիր հանելուկ, գորգ բարի արցախյան հանելուկը, ծմերնա կյարունքը պատին, ամերնա կյարունքը պատին, դե այսինքն բուսական մոտիվը գարնան հետա, չէ, ծաղկում, փթում ու պաստորեն գարունքը պատի վրա ներկայացված, այսինքն որ ոնց որ խորհրդանշական ձևով ներկայացնեց ստուգաբանական հենքը։ Երևի այսքանն է գորգագործության մասին եւ այսօրվա զրույցը համարենք ավարտվել։ Շնորհակալ եմ։